ինձ մտահոգող մի քանի բան կա այդտեղ։ Մենք նախագիծը գրում ենք, օրենքը ընդունում ենք, բայց կիրառման մեջ մեծ խնդիրներ ենք ունենում, որովհետև համակարգչային դարում ու էկող պրակտիկայում բազմաթիվ հնարավորություններ կան անտեսանելի լինել, այսպես ասած, իր ապա համակարգի համար։ Օրինակ Telegram-յան հարթակները, օրինակ այլ հոսթերում, սերվերներում գրանցված կայքերը, որոնք որ անտեսանելի են սարքում ընդհանրապես։ Մենք օրինակ մեխանիզմ ունենք, վերջերս շատ տարածված է դարել մեր ներքաղաքական բնույթից ելնելով Telegram-յան ալիքներ բացել, թիրախավորել օրինակ ոստիկաներին, քաղաքական դեմքերին, հանրային ծառայողներին, հրապարակել անձնական տվյալներ, բռնության կոչեր անել, և դա շատ մեծ հոգեբանական բռնությունից սկսած վերջած շատ իրական խնդիրներ կարող է առաջացնել։ Մենք որոշ գործիքակազմ ունենք փակելու, չգիտեմ, եթե գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում, ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չեն գտնվում այդ մարդիկ, ովքեր որ ադմինություններ անում, այսպես ասած, համագործակցելու մեր դրսի գործընկերների հետ, ինչ գործիքակազմ ունենք դրա դեմ պայքարելու, որովհետև շատ գեղեցիկ օրենքը գրում ենք, բայց կիրառման մեջ գնալով ավելի շատ տանում են այդ դրվագները։ Տիկին Մինասյան, իրականում լիովին պետք է համաձայնեմ ձեր հետ, որովհետև երբ որ մենք խոսում ենք համացանցի միջոցով տարբեր երևույթների մասին, այստեղ նկատում ենք, որ չեմ կարող այսինքն չնկատել, որ բարձր ռիսկանությունը, որ տարբեր իրավիճակներ, եթե անգամ մենք նկատում ենք, դրանց համապատասխան գնահատական տալը և ապացուցային բազա ձևավորելը պրակտիկայում ավելի դժվար է դառնում, հատկապես տարբեր application-ների օգտագործմամբ կատարվող հանցագործությունների դեպքում, այստեղ ոչ այնքան կարևոր է, այսինքն ոչ այնքան առաջնային է ներպետական օրենսդրությունը, որքան միջազգային գործընկերությունը տարբեր կառույցների և նաև տարբեր երկրների հետ։ Ընդհանուր իրավական փոփոխության կամ 24/7 ռեժիմով աշխատող կետերի միջև համագործակցությունն է, որը թույլ է տալիս բացահայտել նախապյուրը, տվյալ ալիքի կամ խանութի և հետագայում արդեն ձեռնամուխ լինել դրա փակմանը։ Ասեմ, որ որոշ դեպքերում մենք հաջողություններ ունենում ենք, երբ որ դրսում գտնվող գործընկերների հետ բավական ինտենսիվ աշխատում ենք, կարողանում ենք հասնել տվյալ ալիքի փակմանը, բայց շատ դեպքերում բարդություններ ենք ունենում, որովհետև չենք կարողանում ստանալ տվյալ ալիքի հասցեատիրոջ ռելևանտ տվյալները, որը որ թույլ կտա ավելի ապացուցային պրոցես ապահովել այս տեսանկյունից։ Միակ լուծումը մնում է ամենօրյա ռեժիմով միջազգային գործընկերների հետ ավելի ինտենսիվ աշխատելը։ Վերջերս մենք երկու համաձայնագիր վավերացրեցինք նաև Եվրոպոլի հետ, հուսով եմ, որ դա իր դրական լուման այս ամբողջ պրոցեսում կունենա։ Կարևոր է նաև Բուդապեշտի կոնվենցիայի երկրորդ լրացուցիչ արձանագրության վավերացումը, այս պայդրությամբ կառավարությունը արդեն ստորագրել է արձանագրությունը, և հուսով եմ, որ վավերացման պրոցեսով ավելի դրական պատկեր կունենանք այս առումով, բայց գիտեք, որ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը շատ ավելի արագ է ընթանում, քան մնացյալ պրոցեսները, և հետևապես պետք է առնվազն որոշակի կառավարելություն ենթադրենք, այլ ոչ ամբողջական ընթացից։